Մեր երկրում գինեգործության դինամիկ զարգացման միջազգային հարթակներում մրցունակ գինիների ներկայացման, պետություն մասնավոր հատված կապի ամրապնդման ու մի շարք այլ նպատակներով ստեղծված Հայաստանի գինիներ հասարակական կազմակերպությունը միավորել է 19 ձեռնարկություն։ Առաքելությունը փոքր և միջին գինեգործական ընկերություններին միավորելը, միասնական հարթակում գինեգործների խնդիրների մասին բարձրաձայնելը և խթանելը, խրախուսելը, նաև միասնական հովանոցային ապրանքանիշի ներքո ներկայացնել ընդհանուր հայկական գինեգործությունը։ Այս կառույցի ստեղծմանը աջակցել է մասնավոր հատվածի զարգացում միջազգային մասնագիտական կրթություն ծրագիրը։ 2011-ից ի վեր սա Գերմանիայի միջազգային գործակցության Հայաստանի գինեգործության ոլորտի զարգացման ուղղված բազմաթիվ նախաձեռնություններից մեկն է։ Արամ Բաբայանի խոսքով տարիների ընթացքում պարզ դարձավ, որ հենց նման կառույցը կարող է պաշտպանել գինու ոլորտի փոքր ու միջին ձեռնարկությունների շահերը։ Նախապես որակի չափանիշների և անդամակցության չափանիշների կանոնադրության քննարկումը ի սկզբանե և այլն, այսինքն հաշվի առնելով այս բոլոր փաստերը մենք արդեն օգնեցինք իրենց բոլոր այդ գործողությունները կատարելու և այստեղ նաև կարևոր է ասել, որ այդ գործընթացին նաև մասնակցություն ունեցել խաղաղագործության և գինեգործության հիմնադրամը։ Հայաստանի գինիներ հասարակական կազմակերպությունը հիմա ակտիվ աշխատում է գինու որակի վերահսկման մեխանիզմների մշակման, գործարկման, ցուցահանդես վաճառքների կազմակերպման, գինու արտահանման, սպառման մշակույթի խթանման ուղղություններով։ Հիմնադիրներից Արսեն Մկրտչյանը նշված գործառույթներին ավելացնում է ևս մեկը։ Ամենակարևոր խնդիրներից մեկը, որը որ կառույցը ստանձնել է և պետք է իրականացնի, դա հայկական գինին որպես բրենդ ներկայացնելու և տեղական շուկայում և դրսի շուկաներում։ Սամվել Մաչանյանի խոսքով փոքր ընկերությունների ամենամեծ խնդիրը նրանց ձայնը պատկան մարմիններին լսելի դարձնելն է, իսկ կառույցը տալիս է այդ հնարավորությունը միավորվել ու բարձրաձայնել խնդիրները։ Շատ հաճախ քո խնդիրը իրականում ընդամենը միայն քո փոքրիկ խնդիրն է, բայց դու չես պատկերացնում դա, իսկ երբ որ այդ խնդիրը բարձրաձայնում ես արդեն այդ մեր փոքր ընտանիքում, սենց ասեմ, հա, մնացածները, ովքեր ունեցել են նմանատիպ խնդիր, շատ արագ այդ խնդրին լուծում են տալիս իրենց խորհուրդներով, օգնելով։ Փորձառու գինեգործ Գարուս Սամվելյանը վստահեցնում է, աշխարհը հետաքրքրված է տեղացին սորտերից պատրաստված հայկական գինիով։ Իրանք չունենք որակյալ խաղողից ստանալ միջին կամ միջինից ցածր գինիներ։ Այդ առումով, եթե համեմատենք աշխարհի փորձի հետ, ապա մեր մոտ ավելի շատ պետք է լինեն այդ փոքր արտադրողները և ամբողջ հեռանկարը Հայաստանում գինեգործության զարգացման միտված է այդ ուղղությամբ։ Այդ առումով կարծում եմ, որ Հայաստանի գինիներ ասոցիացիայի ստեղծման հիմնական գաղափարը կապված է այդ մտքի հետ։ Առնվազն 1 տարի գինեգործությամբ զբաղվող ու 5000 շիշ գինի արտադրողները կարող են անդամագրվել կազմակերպությանը, այնպես որ այստեղ սպասում են միասին հաղթահարելու խնդիրներն ու համատեղ ուժերով զարգացնելու ոլորտը։ Էլեն Սարգսյան, Ծաղկանուշ Միրզոյան, Ժիրայր Հաբեթյան, Լուրեր։